շրջում։ Եկեք Director Grigoryan and Dr. Liguri for a symbolic toast. Այսօրվա միջոցառումը նշանավորում է այն կարևոր նախաձեռնության պաշտոնական մեկնարկը, որն իրականություն է դարձել ԱՄՆ պետքարտուղարության աջակցության շնորհիվ։ Ինձ համար մեծ պատիվ է ողջունել ձեզ այս վերափոխված և արդիականացված միջավայրում պաշտոնապես մեկնարկելու մի կարևոր և հեռանկարային գործընկերություն Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի և Ֆլորիդայի պետական համալսարանի միջև։ Այս ծրագիրն արտացոլում է համատեղ նախաձեռնություններ առաջ մղելու մեր ընդհանուր հանձնառությունը, համադրելով ամերիկյան արժեքավոր փորձառությունը և հայկական ներուժը։ Բազմաթիվ առումներով այն աննախադեպ է, որպես Հայաստանի պետական բուհի և ԱՄՆ հանրային համալսարանի միջև ձևավորված արտաքին լայնածավալ համագործակցություն, որը կարևոր հանգրվան է մեր երկրի բարձրագույն կրթության միջազգայնացման ճանապարհին։ It's a privilege to be here as we open a new chapter of Մեծ պատիվ է համագործակցության նոր փուլ բացել Ֆլորիդայի պետական համալսարանի և Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի միջև։ Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը ունի երկար և հաջողակ պատմություն, համագործակցելով տնտեսագիտական համալսարանի հետ։ Մենք շնորհակալ ենք համալսարանին իր շարունակական և շատ պրոֆեսիոնալ գործընկերության համար։ Անշուշտ, Ֆլորիդայի պետական համալսարանը Միացյալ Նահանգների առաջատար համալսարաններից մեկն է, և նրա թիմի անդամները, որոնք այսօր այստեղ են, աշխարհի առաջատար մասնագետներից են ձեռներեցության ոլորտում։ Այս նոր գործընկերությունը կօգնի ամրապնդել կապերը նորարարության ու ձեռներեցության ոլորտներում, ինչպես նաև մեր երկրների համատեղ բարգավաճման գործում ռազմավարական ներդրում կատարել։ Այս գործընկերությունը միավորում է ամերիկյան լավագույն գիտելիքները և հայկական տաղանդը՝ իրական խնդիրներ լուծելու, տեղական տնտեսությունները զարգացնելու և ԱՄՆ-ի ու Հայաստանի միջև համագործակցության և առևտրի նոր դռներ բացելու համար։